Wahre Samen und Ringo Klosen, die weit hast du das kann, geil, Mariam. Ես ու Մարիամ դու բարախաղ ես անում ինձ հետ, բայց ես քեզ բարախաղ, քեզ հետ բարախաղ չեմ անում։ Ես ասում եմ, որ Սերժ Սարգսյանը պիտի լինի այն նախագահ, որ պատմության գրքերում մնալու է որպես այն եզակի նախագահ, ով ընդունեց ոչ թե սեփական պարտությունը, ոչ էլ դիմացի տեխնազուի Ռաֆի հաղթանակը, այլ ժողովրդի հաղթանակը։ Ես դա պահանջում եմ իրենից, և եթե դա չեղավ, ես վաղը կպատասխանեմ ժամը 5-ին։ Պարոն Հովանիսյան, ես շնորհավորեմ Հայաստանի ժողովրդին իր հաղթանակի բահով, և մենք այդ հաղթանակը դանելու ենք մինչև հաղթանակ, ոչ թե մինչև վերջ, հաղթանակը մինչև հաղթանակ։ Չկա, չկա միակ իշխանական կամ ընդդիմադիր ուժ, բոլորը կարող են դառնալ սահմանադրական ազգային համաձայնության ապակա կառավարության մասնակից ուժեր։ Ես հաջորդիվ կներկայացնեմ սահմանադրական և ազգային համաձայնության կառավարության մեր պատկերը, մեր մանրակերտը, ոչ մեկի հետ չեմ բանակցել, ոչ մեկին չեմ խնդրել, բայց ես համարում եմ, որ այլևս գուսակցական խաղի լրակրողական էժան դեղին հարց ու պատասխանների բահը անցել է, որ քաղաքացիական հասարակություն ենք, թե քաղաքական ուժեր ենք, մենք պիտի գանք և մասնակցենք ապակա ոչ թե իշխանության, այլ հանրային կառավարման գործին, 5 տարի, և կլնեն այնտեղ ժառանգության, դաշտակցության, ՀԱԿ-ի, բարգավաճի, հանրապետականի և մեծամասամբ ոչ կուսակցական մասնագետների անուններ, ովքեր ծառայելու են, եթե մի դույս ինչ շեղեն օրենքի դարից, բիզնես անեն ժողովրդի հաշվին, փայ մտնեն պետության անունից, իրենք պատասխան կտան։ Պարոն Հովանիսյան, նայեք, ես այստեղ պրոֆեսիոնալ լրագրողներ են, ես խնդրում եմ, ես պատասխան եմ այս հարցերին, դուք դալիս եք էլի հարցեր, որոնք արդեն պատասխանվել են։ Իմ հարցին չեք պատասխանել, պարոն Հովանիսյան, կարել է մի հարց։ Հավաքածու հարցը։ Սա լրագրողի հարց։ Ես ասում եմ, որ սահմանադրության ներքո, ով խոստովանի իր մեղքը, իր սխալը, մինչև վաղը ժամը 5-ը, ինքը ոչ թե կներվի իմ կողմից, այլ կներվի հայ ժողովրդի և օրենքի կողմից, և կասեմ, որ ինձ մոտ հավատակություն չկա, ժառանգությունը ինքը ունի հրաշալի օրինակներ, ժառանգությունը ցույց է տվել, թե ինչ է նշանակում լինել ոչ թե քաղաքական գործիչ, այլ քաղաքացի մարդի մեկի բահով, ուրիշները փախած էին, ժառանգությունը կանգնած էր ոստիկանի և քաղաքացի միջև, ժառանգությունը ցույց է տվել, թե ազգային հարցերում ինչ է նշանակում լինել հետապնդող հպարտ քաղաքացի, թող ոչ մեկը ժառանգության մեր գործընկերների մասին որևէ բան չասեն, ոչ նախորդ, ոչ ներկա, ոչ էլ ապակա սերունդին, բայց բոլորը արդեն հասկացել եք, որ սա արդեն գուսակցական գրիվ չէ և ապակա կառավարության մեջ պարոն Հովանիսյան, լինելու է, պարոն Հովանիսյան, կլսեք մեր հարցը, չեն լինելու գուսակցական ֆոտաներ, լինելու է ժառանգություն, լինելու է դաշնակցություն, լինելու է ՀԱԿ, լինելու է պարգավաճ, եթե ուզենան, և լինելու է հանրապետական նորմալ ներկայացուցիչներ, որոնք կան, բայց ոչ նրանք, ովքեր ձեռք են բարձրացրել այս տարիների ընթացքում Հայաստանի քաղաքացու, զինվորի, ուսուցչի և շարքային մարդու։ Այո, դուք
Ես դրա կարիքը չունեմ եւ եթե դուք տեսնեք ես չգամ, ես այստեղ չեմ ոստիկանի հետ։ Պարոն Հովանեսյան։ Հանդերություն, ես պաշտոնների չեմ հավատում, բայց ես արդեն նախագահ եմ ընտրված Հայաստանի Հանրապետության։ Եվ ես բոլոր հարցերը կլուծեմ ոչ թե իմ հայեցողությամբ, ոչ էլ նախագահի բարձր հովանուտակ, այլ օրենքի շրջանակներում, ի գադարում։ Պարոն Հովանեսյան, պարոն Հովանեսյան, ես ներողություն, թող լրակողները ինձ չասեմ, որ ես հարցերի չեմ պատասխանում, կարող է դուք ճիշտ հարցեր չեք տալիս, բայց ես բոլոր անգամ սխալ հարցերին պատասխանում եմ, այնպես որ ես որևէ մեկի հրաժարականը չեմ պահանջել եւ չեմ պահանջում, բայց ով զգում է այդ պահանջը, այդ բարոյականությունը ինքը դա կարող է անել, կամ տալիս է Հայաստանի ժողովրդին, Հայաստանի Հանրապետության իր վաստակած հաղթանակը, կամ ինքը թող մտածի հրաժարականի մասին, դա իր պահանջն է, ոչ թե իմ պահանջը։ Այո, ինչ ասեմ, բոլոր կուսակցություններին նշեցիք, օրինացին չնշեցիք։ Ինչո՞ւ։ Բոլոր կուսակցություններին նշեցիք, բացի օրինացին։ Օրինացում են նորմալ մարդիկ կան, իրենք էլ թե հատկապես նախկին օրինացները եւ որոշ ներկաներ կարող են նաեւ մաս կազմել։ Այո, իսկ ոստիկանների բահով ինչ եք կարծում, ես վախենում եի։ Ոչ, ոչ, ես հիմա չեմ վախենում, կան ինչը, Իրինա, ոչ Իրինա, ես չեմ վախենում, ես մտահոգվում եմ իմ ընտանիքի համար, և Արմենու համար, ըստ կանոնազը, իրովին, բերտով, Արմենուհու և երեխաների համար ես դիմել եմ և հայցել եմ ոստիկանապետի որոշումը, եթե ինքը կարծում է, որ անհրաժեշտ է այդ պաշտպանության, այդ անվտանգության միջոցառումները, ինքը համաձայնվել է, որ անհրաժեշտ է,